որ ուսաշակյունենք դասնում սուրգերքին միտបាន են նկատում որ այն մարդիկ ովքեր որ Հիսուս Քրիստոսին ընդունեցին որպես Քրիստոս խոստացված Մեսիա։ Ես սկսեցին հետևել նրան, նրա հետ լինել, նրանից սովորել, նրա խոսքերը լսել ու ողալ, այդ մարդկանց հենց դեր Հիսուս Քրիստոսը անվանում էր աշակերտներ, չէ՞, իր աշակերտներ։ Բնականաե եթե կա աշակերտ կա նաև ուսուցիչ, եթե կա աշակերտ ուսուցիչ, շանակ մեծ դա գਾਇլասել մի կրթական օջախ էր, կրթական կառույց էր։ Դրանովն կարող ենք դրել Քրիստոսի դպրոց, կարող ենք դրել դնել ավելի ցույց է մեծ աննով համար սրան եւ այլը չգիտեմ, բայց ամենայն դեպս փաստն իրականությունն է, որ կային կրթվողներ, սովորողներ եւ կար սովորեցնող։ Ես կուզեմ որ որpiece այսօր Մի փոքր խոսենք Քրիստոսի դsubprocessի մասին, այսպես կայլի ասել։ Մանրացնենք եւ գցենք նայev այսօրվա առօրյա օրինակներով, զուգահեռներ տանելով, նայev տարբերությունը տեսնելով, ավելի հասկանանք, թե դա ինչ է եւ ինչ կարեւորություն ունի եւ դրա անհրաժեշտությունը մեզ համար։ Ուշադրություն դարձնենք հետեւյալին, որ իրականության մեջ Աստված մարդուն միայն չի կանչել որ ֆրկի, չարիքից, մեղքի դատաստանից ու դատապարտությունից նա մարդ ու այդ ոչ թե ինչ որ պահի աշխատանք ունի, այլ նրա աշխատանքը շատ երկար է եւ հարատեւ։ Նրանք ովքեր որ լսեցին Քրիստոսին, նրանք ովքեր որ ընդունեցին եւ ապաշխարությունով դարան դեպի Քրիստոսը, ընդունեցին Քրիստոսին իրենց ստեր ու փրկիչ, նրանց այդ կատարվեց փրկության գործը, որովհետեւ Սուրբը ինձ ասում, եթե Մարթը այդ ընդունելությունը կատարում է եւ ապաշխարհությունով դառնում է դեպի Աստված փրկվում է։ Բայց տեսնում եք նրանք շահունակաբար Քրիստոսի հետ էին եւ Քրիստոսն էլ պահանջում էր, որ իր հետ լինեին։ Որպեսզի լսեին, կրթվեին, սովորեին։ Այսինքն Տերը Մարթուն երկարատև Մարթու հետ երկարատև աշխատելու ցրագիր ունի, կրթելու ցրագիր ունի։ Եվ Աստված, որ մեզ կանչում է, ոչ միայն կանչում է փրկության, այլ նաեւ այդ կրթության մեջ տանելու, այսպես է ծիրոջ կանքը աշխարի մեջ իբսսի մի բանկ կա որ որևէ քրթական օջախ որ ուզում է ճանոթացնել իր հետ կապված համառամասնություներին օրինակ ինչպես ընթունելության քարքը ովքեր կարող են դիմել ինչ քննություններ են տալիս ինչպես է քրթությունը լինելու ավարտելուց հետո ինչպիսի մասնակցيت են դառնում եւ այլը կազմակերպում է բաս դռների օր այսինքն այդ օրը բաց է մարտի կարող են ովքեր հետակրկրված են գնալ եւ էդ ինֆորմացիան ստանալ։ Թող Աստված օգնի այսօր մեզ համար էլ այդ բազ դռների օրենի ծիրիջ դպրոցի համար, ծիրիջ համալսարանի համար։ Նախ ինչ ենք տեսնում, հետաքրքիր է, օրինակ դպրոցներում որ երեխաներին սովորեցնում են, մենք գիտենք, այն գիտելիքը որ տալիս են աշճանաբար, փուլ արփուլ են տալիս, իրենց հասունության, տարիքի համապատասխան, չէ՞։ Եվ կա դասագերքեր, առաջի դասրանի 2-րդ, 3-րդ, այնպես մինչև 12-րդ հետո նայwebուհական կրթության համար դասագերքեր կան, այսպես։ Եվ դրանք ամեն մեկը տարբեր են։ Երբ որ նայում ենք Աստծո, ասենց ասած, դասակ, դասագերքին կամ Աստծո, բան, Քրիստոսի դպրոցի, դպրոցում ի՞նչ դասագիրքնա, որնա դասագիրքը, որով կը taughtում են Աստու մարդիկ։ Հետաքրիր է, ա tilde շատ բազմաթիվ դերքեր չկան։ Հանդստերեմ այն ամայով Աստծո հետաքրքի sense իմաստությունը, մեծ իմաստությունը։ Մեկ ցիկկա։ Մեկ ցիկկ։ Բոլոր տարիքային խմբերի համար, կոպիտասած, բոլոր sense խորթով ասած բոլոր մասնագետների, մասնագետներ, մասնագետներ պատրաստելու համար մեկ ցիկկ կա։ Եվ այդ մեկ ցիկկը բավականա որ պիսի Աստված իր ծրագիր իրականացնի, ինչ որ որոշելա մեզանից թրծի, պատրաստի, նա այդ մեկ ցիկկով պատրաստում է։ Ինչ որ որոշելա որ տարիքային կամ որ վիճակի, հոգեվոր որ, ասենք, վիճակում գտնվող մարդun ինչ որ մի բանկա, այդ գրքի մեջ կա, այդ գրքով բավականա, նա այդ գրքով կարող է կըրտել եւ նոր առաջի դասարանցուն, ասենք, եւ բու բու բուհ ընդունված արդեն բուսովորողին, տիրոջ բուհը, ասես նկատում եմ, զարմանալիա, չէ։ Եվ դա մենք իհարկե մենք նկատում ենք էլ։ Ինչպես է դա լինում։ Շատ հաճախ մարդ ասում է, մարդավանդ նորեկը Ինչի ասում, ասում է շատ դժվար է սուր գիրքը կարդալ, Աստվածաշունչը կարդալը։ Շատ քիչ բան եմ հասկանում։ Հետաքրքիրը, բայց այդպես էլ պիտի լիներ։ Դու ընդունվել ես առաջի դասարան, ուզում ես եսիմ ինչեր հասկանալ։ Այնտեղ շատ բաներ կան։ Բայց դու կհասկանաս իրոք։ Այն çapով, այն մասով ինչ որ քո վիճակի համապատասխան է, քո հոգեոր տարիքի համապատասխան է, քեզ անհրաժեշտ կերակուրն է։ Եթե որ երեքային կերակրում են, մի անգամիս միս չէ, կոշտ կերակուր չեն տալու, նա կաթ է ուտում։ Մենք էլի լավ ենք հասկանում, որ այդպես պիտի լինի։ Եվ ամբողջ հարցը հենց է, որ ասենք, այդ գրքի աղինակը, Աստված Սուրբ ոքին կրթողը ուսուցիչը ինքն է, և ինքն է ծածում, հայտնիանում, հասկացնում հատկապես այն մասերը Սուրբ գրքից, որ դու կարդալով պիտի հասկանաս ու քեզ պետք է հիմա։ Քո տարիքի համապատասխանը կո վիճակին համապատասխան է սա ոչ թե ասենք մեր ասենք շատ իմաստուն լինել կամ չլինելուց է ասի ես շատ իմաստուն եմ ես չէ դա աստուց է եթե աստված չբացի ասಮಾ տեսնող աչք եւ լսողական ջը տերիսն է իսկ եթե աստված տեսնելու կարողություն չտա որ դու տեսնես գիտակցես հասկանաս մարդը չի կարող որտես սուրբ գիրքը իսկապես շատերի համար ծածկված է հենց Դրա հաս դա հասկանալու համար ինքնուսությամբ, այսինքն ինքնուրույն վերցնել եւ կարդալ հնարավոր չէ։ Անպայման պիտի հաղորդ լինես դրա հեղինակին՝ Աստուն, Քրիստոսին, Սուրբ Հոգուն։ Նա պիտի սովորեսնի, նա պիտի ծացի, հակառակ դեպքում միշտ կամ էլ չարչարվես, ճա հակառակ ծայրահեղություններ ու անորմալություններ մարդը կստեղծի։ Դասենք դե շատերը սուրգիր կարդացել են ու ունեն, բաներն ասում զարմանում ես, ասում ես, եսի որտեղից են վերցրել։ Նրանց այդ սուրբ ոգին չի գործը, նրանք ուզել են հասկանան ու լրի ուրիշ բան են հասկացել, ثارս բաներ։ Ինչ-որ ասած սուրբ ոգին մեզ ծածում է այն դասը, որ մեզ պետք է։ Շատաճիղ մարդ օրինակի համալ զարմանում է։ Սուրգիրը կարդում է, ոգեկլ իր համար մի շատ կարևոր ու խորը, շատ լավ անհրաժեշտ օրինակ բանա ծածվում, բացահայտվում ու ինքը իր վրա զարմանում ասում է, Ամուր դիսսս կամ կարդացել եմ այս հատվածը։ Հա կարդացի անցել եմ, կա ոչ չեմ հասկացել էսի։ Ոչ թե ես շատ անխելք եմ, կա որ պիտի 10 անգամից հասկանամ, սենց ասած, սա հարցը չի։ Աստուհին քեզ դաս է տալիս։ Այն դասը, որ պիտի այս օրերի մեջ տար, այդ ժամանակներ, այդ դասի մեջ կա, որ այդ նյութը քեզ բացեր, բացատրեր։ Քո սուսիչը գիտի, երբ ինչ դա։ Դու քեզ մի ողադրի ինչ որ տեղ, ասես, սես, եմ, ասեմ, չի, որ ողադրես ասես եսի, անընդթնակ եմ, լավ էպես ասեմ։ Չէ։ Անընդթնակության հարց չի։ Ոնց որ օրնակի համար առաջին դասամսին վերցնի ու զնա 10-րդ դասամսու թեմա կարդա սովորի։ Ոճտե ինքը, ասենք, անընդթնակ, ունի կարողությունը չի բավարարում եւ իրան չի էլ տրված այդ ծրագիրը, որ ասենք հյուրասնի։ Որ մստ տեսնում ենք, որ իրոք տարբեր է էլի Աստծո դպրոցը։ Աստված իմաստուն է։ Այդ մի գրքի մեջ ամեն ինչ կա։ Այդ մի գրքով նա ամեն ինչ որ ուզում է, որ վիճակի մեջ գտնվող մարդը լինի, ի՞նչ տարիքի, ի՞նչ հոգեոր հասունության մեջ գտնվի, ի՞նչ մասնագետ ոստո համար պատրաստվի, ի՞նչ ծառա պատրաստվի, այդ գրքով տերը կը ըգրթում է։ Եվ այնտեղից Սուրբ ոգին վերցնում է այն մասերը, որ էդի պետք և է եւ դա էլ սովորեցնում է իրօք։ Դրա համար շատերս պիտի շատ չտապենք։ Փափագը լավ բան է, որ մարդը փափագում է, զգտում է, ուզում է որ ավելի խորանա, ավելի հասկանա աստու խոսքերի համար ավելի բացվեն։ Որտեւ տեսնում է ու իր, իրոք դա կյանքի համար է, կհացրի։ Բայց մեև նույնն է, ժամանակ իր գործը պիտի անի։ Դու պիտի ծնծած փուլ ար փուլ, քայլ առ քայլ բարձրանաս։ Դասարանը դասարան փոխվես մեծանաս։ Էսպես է تیرեշ մոտ։ Եվ իհարկե ովքե ᱥենտասեմ Աս ովքեր են այս դպրոցի ուսուցիչները ես արդեն կարելի ասել ասացի այս սուրգիրը ասում է որ Քրիստոսը իր մասին վկայեց օրինակ մաթեոս ավետարանում մաթեոս ավետարան 23-րդ գլխում ինքը խոսեց ասաց իր աշակերտներին ասաց դուք ոչ մեկին ոչ մեկից ուսուցիչ չանվանվեք այսինքն դուք ձեր վրա չվերցրեք այդ պատասխանատվությունը կրթելու ձեր հեղինակությամբ եւ ոչ մեկին էլ ուսուցիչ չհասեք մատթեոս 23-րդ գլուխ 8 եւ 10 հոսքերը 8-ի 10 հոսքերը այսմա բայց դու գրաբի ASCII ռաբի ուսուցիչ վարթապետ չկանչվեք որովհետեւ մեկն է ձեր ուսուցիչը քրիստոսը եւ դուք ամենք այդ եղբայրիկ եւ երկիրը ո՞րը մեկին ձեր հայր չկա կոչեք որովհետեւ մեկն է ձեր հայրը նա ո՛վ երկնքումն է ոչ են ուսուցիչներ կանչվեցեք կանչվեցեք, որովհետեւ մեկն է ձեր մեկ նվ ուսուցիչը Քրիստոսը։ Այսինքն հա ի՞նչ հասկացանք, հասկացանք սա, որ այո, մեծ սօվրեսնողը մեր Տեր Հիսուս Քրիստոսն է։ Իհարկե, նայ սուրբ գրքի մի շատ հատվածներից հասկանում ենք, ասում է, երբ որ Սուրբ Հոգին գա, որ Քրիստոսը պիտի ուղարկի ու ուղարկել է, նա պիտի Քրիստոսի խոսքերը սօվրեսնի, հիշեցնի։ Նա պիտի ձեզ առաջնորդի ամեն ճշմարտության մեջ։ Նայլ, ոնց որ ասած Աստու Երամիասյան այս անձնել սովորոս սովորեսնող ուսուցիչն է մեր։ Նաև հայր Աստու մասի խոսում է, նրանք ովքեր որ հորիցը սովորած են, Քրիստոսին են գալիս, այսինքն հայր Աստու աշխատանքը սովորեսներն էል, կա որ դեպի Քրիստոսը մղում ամեն մարդու։ Սա ի՞նչ նշանակում, իհարկե այն մարդիկ, ովքեր Քրիստոսից դրված են, որովհետև ուսուցիչ են նաև այն մարդիկ, ովքեր Քրիստոսից դրված են, որ սովորեսնեն։ Սա ի՞նչ ճանաչում այդ մարդկանց ընդհանրապես Չերլەسը ասել է, մի ուսուցիչը Քրիստոսն է։ Չէ, եթե Տերն է դրել եւ նրանք ጢրոջ հերգնակությամբ են խոսում ու ጢրոջ խոսքերով են սովորեսնում, պիտի լսենք։ Եթե իրենց անձնական հերգնակությամբ են խոսում եւ իրենց, ասած, կարծիկն ու հասկացողությունեն են սովորեսնում, պիտի չլսենք։ Որտե՞ղ մեր ուսուցիչը Քրիստոսն է։ Արդյունքում եթե ես Քրիստոսի խոսքեմ փոխանցում, ոչ թե իմ անձի խոսքը, արդյունքում ես սուղակի փոխանցող մի մարտ եմ դառնում անոթ, որ ես Քրիստոսի խոսն եմ խոսում, որ ելի Քրիստոսն է ուսուցիչը։ Մարտ ուղակի պետք է ու աշադրություն դասնի, որ այո, չառաշնորթեն այն մարտիկ, որոնք, ասենք, աստուծ չեն դրված, այդ դեպքում Քրիստոսը չիննի իրենց ուսուցիչը։ Եվ իհարկե նաև տեսնում ենք, որ Աստված ամենքին է կանչում, որปիսի մեր այդ դպրոցը ընդունվեն, ասենք ասած։ Ամենտեղ, Սուրբ Գիրքը օրնակ առակас գրքում հետաքրքիր ձև է ներկայացնում դա առակас գիրք առաջի գլուխ նախ 7 խոսքը հետո 2021-ը կգրթամ ասում է իմաստության սկիզբը տիրոջ վախն է միայն հիմարները կանարգեն իմաստությունը եւ գրթությունը իսկ 2021-ում ասում է իմաստությունը աղակում է դրսում հրաپارակներում տալիս է զայնը նա կանչում է աղմկալի ստեղերի գլխին դռների մուտքերում, խաահքերում խոսում է իր խոսքերը այսինքն կանչ ստեղ խոս ներկայացում է որ աստված բոլորին է կանչում ստեղ հարց չի մեկը ասի ես տարիքս առած եմ ինչ սովորել օրինակ մեկը գուցե ասի երեխայեմ հա դացեք այս գրքի մեջ աստծո օգին ամեն մեկի համար sense իր խոսելու ձևը ոճը է մտածում ունի բոլորըս ունեն ենթից վերցնելու սովորելու Եվ այստեղ ասում է բոլորին կանչում է իմաստությունը։ Կանչում է կրթելու, սովորեցնելու, իմաստուն դառննելու։ Ովքեր, ասենք ասած, կարող են հաստատվել, ընդունվել, դառնալ Քրիստոսի աշակերտ։ Հենց նույն առակած թղթում շատ հետաքրքիր է խոսում Տեր ասում է՝ «Եր դացեք դեպի իմ հանդիմանությունը» 1:23-ն եմ կարդում։ «Ահա ես իմ հոգին կթափեմ ձեր վրա եւ իմ խոսքերը կհասկանեմ ձեզ»։ Այսինքն երբ Տերը իր հոգին կթափի ինձ վրա եւ իր խոսքերը սկսի կս, հասկացնել, այսինքն հենց այդ կրթության աշխատանքը կատարել, երբ որ ասումա յետ դառնան ինչ իմ հանդիմանություններին։ Դե գիտեք ոնց է, Տերը կանչում է, բայց տեսնում եք շահ ոմանք ընդունում են, ոմանք չեն ընդունում, ոմանք գալիս են որպեսի լսեն, նազանջվեն, կատարեն։ Սովորեն տiroչի շատ շատ էլ մերժումը անարգում են։ Այն ծորում ձեզ ասեմ, այդ ոնց որ ինչ որտեղ կա, չէ՞ Ինչոր ժամանակաշրջան որ, որ մարտի կարող եմ բուհ դիմել, բայց գալիս է անցնում այդ ժամանակահատվածը, ել չեն կարող։ Նվանապես ոստոմոտել կա։ Հենց առակաց առաջի գլուխը որ կարտում է, ասում է հրավիրում է, բոլորին հրավիրում է, եկեք, մի՛ ուշացեք, դեզ պետք է, դեզ առանջեşte։ Հետո գալիս է, ասում է, այս մարտիկ մերժեցին շը, անընդհատ ծիծեռավերը մերժեցին, եկավ, ասում է, իրանք այնձ վիճակների մեջ ընկան կանչեցին տիրոջը եւ Տերը չի չարձագանքեց հենց այսպես գրված ասում է երբոր ձեր вахն ու կորցանումը կորցա ձեր վախը կորցան նա պես գա ձեր թշվառությունը մերիքի նման կհասնի երբոր ձեր վրա նեղություն եւ տառապանք գա անժամանակ ինս կկանչեմ կկ բայց ես չեմ պատասխանի առավոտ կանող կվորոնեմ բայց չեմ գտնի ով դե ով գիտությունը ատեցին եւ ին վախը չընթունեցին Իբխորությունները ճузեցին բոլոր հանդիմանությունները համագեցին։ Ուրեմն նրանք իրենց ճանապարհի պատխից է գուտ են եւ իրենց խորհուրդներից է կը կշտանան։ Որտեւ արմիտների խոտորումը նրանց պիտի սپانը, հիմարների անօգությունը պիտի կորցնեն նրանց։ Այսինքն ինտերը արմիտ ու հիմար անվանեց են մարդկանց, ովքեր որ այդ կանչին չհարձագանքեցին, որտեւ դա շատ կարևոր էր իրենց համար։ Իրանց կյանքի, իրանց ֆերկության համար շատ անհրաժեշտ էր։ Եվ այստեղ էլ տեսնում ենք, որ Տիրոջ вахը, Տիրոջ դեպի Տերը դառնալը, դեպի Տիրոջ հանդիմանությունները դառնալը, այսինքն երբ որ մարդը իրոք թողնում է մեղքը եւ որոշում է որ պսի խրատվի Աստուծոս Քրիստոսից, ընդունում է Քրիստոսին իրեն Տեր ու Փրկիչ, Սուրբ Գիրքը ասում է, ես իմ հոգիս կթափեմ նրա վրա եւ իմ խոսքերը կհասկացնեմ։ Այսինքն այս բայց ինքը կսկսի աշակերտվել Տիրոջից։ Էսպես է։ Մարդիկ կան իրենց հնարավորություն տրվում է Ոնց որ նոր ասացինք, բոլոր տեղերում կանչվում է, բայց մերժում են ጢրոշ կանչը։ Կարողա օրինակ՝ մի բերեմ ձեզ համար, եթե դա ճիշտ է, երբ որ Տեր Հիսուս Քրիստոսը իր բռնավելու ժամանակ կանգնես թագավորների առաջ, ինչու թագավորներ եմ ասում, որտեղ դուք գիտեք, ամ Պիգատոսի առաջ կանգներ, կանգնես որ Ռոմի քուսակալներ, այսինքն Ռոմից դրված կայալասել այդ տեղի, բան, առաջնորդ, թագավորի դերում։ Եվ նաև Հերոդեսը, որ թագավոր էր։ Այսինքն մի տարածքի վրա չորրորդապետ թակավոր է։ Այդ թակավորները առաջ կանգնես եւ հիշու՞մ եք, նա տարբեր ձեով ողած տարբեր դա, մարտկանց առաջ։ Ինքը Պիգատոսի հարցերին նորմալ պատասխանում էր, հիշու՞մ եք։ Երբ որ Պիգատոսը խոսեցնում էր, նա նորմալ պատասխանում էր։ Թեպետ հարց կար չպատասխանեց, է, բայց ընդհանրապես պատասխանեց, բավարար ոնց որ ասած բան խոսեց տվեց, որ Պիգատոսը հասկանում է այդ գործունի։ Իսկ երբ որ հարցը ասավ Հերոդեսին, Սուրգիրկասմա ինքը հերովդեսիդ ընդհանրապես չխոսեց։ Զարմանալի չի՝ դու թակավորներ են, էլի ինչ նրա հետ ընդհանրապես չխոսեց, այս նրա հետ խոսես նորմալ։ Որտեւ հերովդեսի հետ ոնց որ ասած արդեն շատ էր խոսել։ Նա շատ նարավորություն է դրել։ Դու հիշում ես Հովանես Մկրտիչը, որքան խոսեց Տիրոջ մասին։ Անկամ ինքը ասում ասուրգիրկասմա ինքը կանչում էր Հովանեսից բաներ էր ուզում լիմանար հասկած, սո սենց ասած իբրտես սովորեր, բայց ինքը չդարավ այն հանդիմանություններին, այն խրատներին։ Եկավ պահ ինքը, կարելի ասել, կտրեց այն գլուխը, որ իր հետ խոսում էր։ Չէ, հերովդեսը պիղատ է, բանի Հովանես մկրչի գլուխը կտրեց։ Որ իրան ճշմարտություն էր խոսում։ Հետո ուզեց ինքը բան լսել, դեր էլ չխոսես նրանից։ Մեր մեծ Օաստվա ծօրքնի որ մենք իրոք այս հարավությունը օգտագործենք։ Եթե որ Տերը մեզ կանչում է աշակերտվելու, կրթվելու, իսկ ես րամը նորից եմ ասում, մենք պետք է դառնալ մեր մեղքերից, մեր չարություններից դառնալ դեպի Աստծո հանդիմանությունը, ընդունել դրանք, հոժարվել դրանցով խրատվել։ Այն ժամանակ Տերը քեզ կս սկսի քո սրտի ամատ, որ դու փափագում ես, որ դու ուզում ես, որ դու որոշ ես սկսի քեզ հետ գործել, ու քեզ բարձրացնել, քեզ կրթել, քեզ մեծացնել։ Իսկ եմք Մաթեոս, օրինակ 13-րդ գլխում խոսումა որ Տերըս առակներով խոսեց։ Բացայտ չէր խոսում, նմանություններով էր խոսում։ Երկնքի արխայությունը նման է մի մարդու, որ ելလာ վիր արտը ցանելու, օրինակ, կամ մի ուռկան, որ գծվում էր եւ, ասենք, բազմաթիվ բաներան։ Եվ այլը։ Շատ շատերը տենցել չհասկացան։ Աշակերտները, իր աշակերտներն էլ չհասկացան, մտածեն ասենք Տեր մեզ բացատրի։ Եվ Տերը ինձ, ես ձեզ տրված եմ անալու երկնքի արխայական խորուրդները, «Ինչո՞վ դուք աշակերտ եք, որովհետև դուք որոշել եք կրթվեք, սովորեք, խրատվեք ինձանից»։ դու Եվ դուք հետաքրքրված եք, եւ ես կտրվի, իսկ նրանց ասես, «չի տրվի»։ Թե քոս խոստվեց, բայց ծածուկ բաներով, ձևերով խոսես, խրտնաբանություններով, այլ աբանություններով, առակներով։ Եվ չհասկացան։ Եվ Տերը բացասաց, «Ինչու եղավ իրանց այս բանը»։ ասում է, որովհետև նրանք Իրանց աչքերը խփեցին, ականջները փակեցին, որpիսի հանկարծ սրտով չիմանան եւ ինչ դառնան եւ ես նրանց բժշկեմ։ Իրանք արել են, ասենք շատ բաներ Տերը արել էր արդեն այդ մարդկանց, Իրանց աչքի առաջին, Իրանց առաջ համառ խոսել էր եւ հիմա ժամանակներ, որpիսի Իրան ոնց որ ասած Իրանց վերաբերմունքը ցույց տային, բայց Իրանք շառնակեցին այնպես կարծես թե չեն տեսել ու չեն լսել։ Ոոչի չտեսնելու չեն լսել։ Այդ խոսքը, գործը ጢրոջ նպատակ ունի, որ այս մարդիկ վստահային, հավատային եւ փոխվեն, դառնային դեպի Աստված, բայց չդառան։ Այսինքն, իրականությունը հեսա, ժողովուրդ, եթե մեզ տրված է այս հնարավորություն, այս շնորհը, այս դպրոցի աշակերտը դառնալու, ուսանողը դառնալու, ո՞տե դպրոցը ասում եմ, կարող է շատերի աշկերտի փողը երևա։ Իրականության մեջ էսի դպրոց չի։ Դպրոցը սկսում էс մարդը դառնում է, սենց ասած համալսարանի ուսանող, Աստու հետո ասո асպիրանտ, հետո գուցե դոկտորանտ, ասենք ասեմ գուցե ակադեմիկոս։ Ե իրականացամ եմ ասի <այդ> ավելի մեծ արդյունք հատ բերում ասո Մարտուկյանքում, քանզի թե բոլոր երկրի քրթական օջախների այդ կոճումները միասին վերծացած։ Դրա համար թոքտերը մեզ օրսնի սրանի, իհարկե նայev ձեզ ասեմ, ես դպրոցում կա նայev նույն դասարանում մնալ ᱥեց օրինակ, ինչի համար Սուրգիրքը ասում, օրինակ, երբ որ Եվրայիցս 6-7 գլուխը կարդում ենք, Տերը հանդիմանում է Պողոս Առաքյալի վերանով։ Հանդիմանումի ասում է ժամանակին նայելով ձեզ, որ ասինքա ժամանակը անցել է, դուք էլ կը թրթվել եք։ ասում է դուք պիտի վարթապետներ լինեք։ Այսինքն դուք ինքդ արդեն այդ դա էտի ընթունած ձերը դարձրած ուրիշներին սովորեցնողներ լինեք։ Բայց ասում է կարոտեք այն Այբուբենի առաջի տառերին, հոգևոր Այբուբենի առաջի խայլերին տառերին տեսնում ենք, որ Տերիս Քրիստոսը աշակերտի համար աշակերտ լինելու համար կարևոր պայման է խոսեց, ասեց, եթե մեկ ուզում է իմ աշակերտը լինի, թողուրանա իր հորը, մորը, իր անձանգամ իր ամեն ինչքերը եւ իր խաչը վերցնի, չէ, եւ իմ ետևից գա։ Երբ որ Տերը ասում է աթել, էս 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 մարդկան, սա չի ճանա կում ուղակի չսիրել, զզվել, մերժել նրանց ամեն ինչը, չէ, չէ, հարցը կրթվելու, ուսուցանվելու հարց ու այսինքն եթե նրանք քեզ կրթեն ու դու ընդունես կրթեն, դու ընդունես նրանց առաջնորդությունը, նրանց խրատները ու ես կրթեմ, դու չես կարանձի աշակերտնես, եթե նրանցը ընդունում ես։ Այո, չի, այտենց հնարավոր չի, որովհետև դրանք ճշմարտություն չեն խոսալու, եթե ես հոժարվեմ նրանց էլ լսելու, նրանցով էլ առաջնորդվել, թե գուզի ի համենա հարազատ ու մտերիմ արդիկ են։ Կամ իր խելքով առաջնորդվելու, որ ասեմ ինքո անզնն է, չէ՞ ուրանած։ Ես այդ դեպքում չեմ ընդունի Քրիստոսի սենց առաջնորդությունը, ուսուցությունը։ Այսինքն այս պայմանը կա այս դպրոցի մեջ, որ դու պիտի կատարելապես վստահես քո ուսուցչին, Քրիստոսին, Սուրբ Հոգուն, Աստծուն։ Նրա ամեն խոսքերը հավատքով ընդունես որպես ճշմարտություն վերշնական չկասկածես դրա վրա։ Եվ մերժես ամեն անգամ տرامավանական են առաջնորդությունները, որ աշխարհից ամարտկանցից է։ Այս դեպքում կարាស់ դու մնաս ինձ աշակերտ եւ լավ սովորես։ Իհարկե նաեւ Աստված ա, իր աշխատանքը տանելուց հետո պատուգ է փնտրում։ Մենք գիտենք Սուրբ Գիրքը ասում է։ Այսինքն աշխատեց մեզ է, դվեց, սովորեց, հետ, տվեց, սովորեցրեց։ Իran ինքն նպատակով ու ծրագրով է անում, հենց այնպես ցակուցելիվ գործ չի անում։ Այսինքն են ծրա իր ծրագրի մեջ կա, այս փողուն քեզ այս բանի, այս ձևի մարդ դարձնի։ Ինքը պիտի տեսնի։ Անկամ ժամանակի մեջ էլ հնարավոր է թույլ տա փորձություն, որ վեր հլնի, արդյոք դու եղածը ընդունել ես, դարրել ես Սոուզաս մարդը այդ հարցերում։ Այնինչ որ աշխատ տերը կատարել է հոգանքում արդյունքը եղա, դու հենց դարձել ես այդպեսին, թե ոչ։ Այսինքն սա էլ կա, այո, որ մարդը պիտի միշտ նայ որ ոչ թե միայն գիտություն կուտակելու հարցն աս տեղ իմանալ, հասկանալ, ճանաչել, այլ նաև պիտի իր կյանքը փոխվի։ Տեր նպատակա դրել մեզ մեր վրա, որպեսզի մենք դառնանք Քրիստոսին նման մարդ։ Ինչպիսին է մարդ Քրիստոսը, Աստված, որ մարտացավ, այդպիսի մարդ լինենք ամեն իմաստությունով, ամեն արդարությունով, ամեն ճշմարտությունով լցված, ամեն բարի գործերին պատրաստված։ Հենց ոնց որ ասած, այդ այն գիրքը, որով կը ըկրթումա Աստուծո մարտը, Քրիստոսի цаրան աշակերտը, Պողոս արաքայելը դիմաթեոսին գրած նամակում, ասում որ մանկուց սուրբ գիրքերը գիտես եւ կարող ես իմաստունանալ փրկության համար այն հավատքի ձեռով, որ Քրիստոս Հիսուսնն է։ Ամեն դիրք Աստվածաշունչ չէ, այսինքն դրանք հաստուսն է, շնչված են, Աստո ներգործությունով գրված, հաստատված։ Եվ օգտակար, վարթապետության, հանդիմանության եւ ուղղելու եւ արդարության խրատելու համար, որ Աստո մարդը կատարյալ լինի ամեն բարի գործերի համար՝ պատրաստված։ Տեսեք, Աստված որոշել ամes կատարյալ մարդ դարձնի։ Ամեն իմաստությունով լցված, որ մարդը իր բոլոր Կայլերի մեջ, գործերի մեջ, փառավորի աստուն, իմ աստուն գտնվի, արթար մնա, սուրբ լինի, բոլոր բարի գործերի մեջ պատրաստվաս լինի։ Այս դիպլոմն է տալիս Աստված մարդուն։ Եվ Տերը պատրաստում է մարդուն երկնքի համար, լավ իմանանք։ Այս օրինակը ելել է, կուզեմ նորից հիշեսնեմ, երբ Սողոմոնը տաճար էր կառուցում երկրի վրա։ Պետք է Երուսաղեմում կառուցվեր Աստծո տաճարը, առաջի անգամ կարևեն տաճարի մեջ պիտի լիներ աշտամունքի վայրը։ Մինչև այդ գիտեք, վրանի նման տեղ էր խորան, չէ՞։ Եվ երբ որ Սողոմոնը պիտի կառուցեր այդ տաճարը եւ մեծ միջոցներ ներդրเวց, աստուց հրաման ելավ այնտեղում, որտեղ որ պիտի կառուցես մուրճի ձայն, գործիքի, արեստավորի գործիքի ձայն պիտի չանչի։ Ինչ են անում։ Մեկ ուրիշ տեղ հերրու տեղում ամեն ինչ պատրաստում էին, քարը, բանը, ամեն ինչը։ Եվ այդտեղ վերում ուղակի դնում էին անաղմուկ դա խորուրդ ուներ իր մեջ։ Այսինքն դա ներկա ոնց որ ասած ներկայացնում էր ապագայում տիրոջ, այսինքն ոչ կարևեն տաճարի կառուցելու ձևը։ Սուրգիրը ասում է, որ տիրոջ տաճարը իր եկեղեցին է, չէ՞։ Աստոտունը տաճարը իր եկեղեցին է։ Եկեղեցու քարերը մարդիկ են, ասմայ դու կենթանի քարեր եք տաճարի համար։ Այսօր աստված այսինքն իր կրթությունով մեզ կրթում, բան, մշակում է կտրում հերաշնում է այն բոլոր ավելորդությունները դրա մեջ աղակապ, չե, շատ ժամանակ ցավոտ է դա, շատ ժամանակ դա դժվար է դու պատրաստվում ես երկրի վրա որ երկընքի տաճարի քար դրվես դու պատրաստվաս պիտի այդ քարը որպես պատրաստվաս քարը ընդեղ դրվես Աստված իր парքի փառավոր, sense asas ներկայացան վարի համար քեզ քարա որպես պատրաստվում որպես այդ sense asas տաճարի մի ամբողջակ, ամբողջական ամբողջականությամբ մի մաս կազմեց այդ փարքի մեջ մտնես դա համար այս երկրի վրա դու պիտի կըթվես այո Աստված խոսում է որ իր եր եկեղեցին եր երկնքում մեծ տեղ ունի նա պիտի երկնավորներում եղած sense asas այդպես ասած Սուրբ Գիրքը իշխանություններին պետություններին Դե դրանք ինչեր են, գուցե շատ չենք հաշվում, բայց ասում եմ, նրանց պիտի Աստծո բազմապատիկ իմաստությունը սովորեսնի։ Դու սովորում ես, որpիսի ընդեղ սովորեսնես։ Դու ստեղ սովորում ես, որpիսի ընդեղ թակավոր ես, ասում եմ, նրա հետ միասին ինչ անենք, թակավորենք։ Փառավորում են շատերը գրվածը Սուրբ գրքում, իրեն ասում են, որ մեզ թակավորներ եւ քահանաներ արած իր Աստծո համար։ Այսինքն, ինչպես ամեն կրթություն, ամ նպատակ ունի մի լավ մասնագետ դառձնի մարտուն, աստվածը էս կրթությունով էս մեծ փառավոր նպատակն դրել մարթու համար։ մեծ պատվական։ Եվ թող աստված օրսնի մեզ, որ մենք ջանք ունենանք, որ մենք իրոք նվիրվենք, որ մենք իրոք մեր անձերը ուրանանք, ինչպես Սուրբ Գիրքն ասում, այդ խաչը վերցնենք, այսինքն դժվարություններին հոժարվենք, ոտեվ կրթվելիս, նայև կան այդ դժվարությունները, որ մենք ամեն առաջնորդություն մերժելով ընդունենք ոյայն Քրիստոսի Աստուոք առաջնորդությունը եւ նրանից դրված ծառաների առաջնորդությունը դրանց սովորենք եւ աճելով հասնենք նրան, որ այո, այդ ասենց ասած փառավոր կոչումը կամ այդ պատվական ավարտը ունենանք։ Իհարկե ես չգիտեմ դրանից հետո ինչ կլինի, բայց ինչ կամ հասկանում ենք, այնքան ենք խոսում։ Թողտերը ոչնի մենս, ասում եմ աս։ Ալսորմ ջան, նորից եմ ասում, Հերինակը սովորեսնողը, կրթողը, իմաստությունը շնորտվողը Աստված է, Աստո Սուրբողին Քրիստոսը։ Մի ասա ես փոխրեմ, և մի ասա ես նկարեմ, մի ասա ես մեծահասակ եմ, արդեն ուժըս չի պատի, դես բան չկա, սա Աստո կարողություն է։ Մարդու կարողություն չի Աստված օգտագործում։ Իր կարողությունով է դալիս, մեզ զնդա սովորեցնելու նարություն տալիս։ Որմես Աստված զորնի, մենք ճանոթացանք ինչ որ çapով Քրիստոսի դպրոցի մասին և իմ մղումը սա է որովհետև մենք իրոք մեր քայլը կատարենք մտնենք այդ դպրոցը և կգրթվենք դիրոչից աստված օրհնի գուզեմ որ աղոտ կամ